Santamene porsa jo. Lavash duduk tartnutyun khachkar Khochari kam qarchasats ayn inch'i UNESCO-i martkutyan voshnyutakan mshakutayin zharangutyan tsankum entkrkvats e vorpes haykakan arzhekner. Verchineres Gyumriyum nerkayatsvetsin paratoni shirjanaknerum. Vstahen bolori hishum en yerp tare skzbin UNESCO-i voshnyutakan mshakutayin zharangutyan nerkayatsushchakan tsankum entkrkvets tartnutyuna. Ոգևորությունից հետո բնականաբար անդրադարձ արեցինք, թե մինչ այժմ հատկապես որ կետերով էինք ներկայացված այդ ցուցակում, և երբ հայացք նետեցինք այդ ցուցակին, հասկացանք, որ բոլոր այդ բաղադրիչները շատ նույնական են մեր քաղաքի հետ և շատ կենսունակ մեր քաղաքում։ Այդ ցանկը 8 կետից է բաղկացած, որից 7-ը ամբողջապես մեր մասին է և շատ հեշտ է համադրվում մեր մշակութային ժառանգության հետ։ Այսօր երջանիկ պատահականությամբ մենք Երևանից երիտասարդների խմբով եկել ենք Գյումրի, պատահաբար հայտնվեցինք այս փառատոնում։ Ինֆորմացիոն տուր ունեցանք և այս փառատոնը ավելի գրավիչ դարձրեց մեր այցը Գյումրի։ Մենք շատ շնորհակալ ենք։ Добавил изюминку и немножко счастья в нашу поездку. Спасибо. Նարինե Մխիթարյանը ծնունդով Գյումրեցի է, որոշ ժամանակ Գյուղում ապրելուց հետո սկսել է տիրապետել լավաշ թխելուն։ Այսօր արդեն դարձել է սիրելի զբաղմունք, որը պատվով է կատարում։ Ինքը ամբողջովին արժեք է։ Ես բավականություն եմ զգում իմ աշխատանքից։ Ինձ գումարը կարևոր չէ։ Ես հաճույք եմ զգում քաղաքի հետ խաղալով։ Աբովյան փողոցում եւս հայկական մշակույթն ու շունչը ներկայացնող տաղավարներ են։ Ռաֆիկ Սարբեկյանը քանդակագործությամբ զբաղվում է 50 տարուց ավելի։ Ուրախ է, որ խաչքարը ընդգրկված է UNESCO-ի ոչ նյութական արժեքների ցանկում, բայց այս մասնագիտությունը իր համար յուրահատուկ դեր ունի։ Իր գործը հիմա նաեւ որդին է շարունակում։ Վարպետի խոսքով իրենք քարին գրում են պատմությունը, որը ամեն ոք չի կարող կարդալ։ Յուրաքանչյուր գործ ներկայացնում է հայ ժողովրդին, ոչ թե ինձ անհատ, չէ։ Այստեղ յուրաքանչյուր գործ պատմում է հայոց պատմությունը։ Ոչ բոլորը կարող են խաչքարը կարդալ։ Հաջորդ մշակութային կանգառը երաժշտական է։ Դուդուկը ևս ընդգրկված է UNESCO-ի ոչ նյութական արժեքների ցանկում։ Այս գործում մեծ ներդրում ունի Գևորգ Տաբաղյանը։ Մեզ պատմում է, թե տարիներ առաջ ինչպես են շրջել գյուղերով ու քաղաքներով, հավաքել դուդուկի մասին ինֆորմացիան ու ներկայացրել UNESCO։ Եվ փորձեցինք այդ ինֆորմացիայով մեծ հաշվով ապացուցել, որ դուդուկը հայկական արմատներ ունի, դուդուկի լավագույն կատարողները եղել և մնում են հայերը։ Ի ուրախություն մեզ դուդուկը ընդունվեց որպես հայկական նվագարան, ոչ նյութական արժեքների գլուխգործոց։ Սրահում է դուդուկահար 3 սերունդ։ Վարպետին ընդգրկում է Կարապետ Չաբոյանը, ով Տաբաղյանի աշակերտն է եղել։ Հետո ներկաներն ընդգրկեցին Չաբոյանի աշակերտին Հարություն Հարությունյանին, որը պարտադիր ժամկետային զինծառայությունից հատուկ թույլտվությամբ եկել էր փառատոնին մասնակցելու համար։ Իր խոսքով մեծ պատասխանատվությամբ ու պատվով է մոտենում դուդուկին։ Որ ճանաչված է, որ հայկական նվագարանն է, ու այդ ավելի ոգևորիչ է և պատասխանատու գործ է, որ ես ավելի կարողանամ լավ ներկայացնեմ դուդուկը, որովհետև մեզ ճիշտ ժառանգություն է հասել ու պետք է ժառանգությունը պահել անպայման։ Փառատոնային օրը ամփոփվեց Գյումրու կենտրոնական հրապարակում։ Քաղաքի տարբեր պարային խմբեր և շուրջ 600 մարդ ներգրավել էր Քոչարիում։ Նշենք, որ փառատոնը իրականացվեց համայնքային բյուջեից տրամադրված միջոցների հաշվին։ Հատկացվել էր 1.600.000 դրամ, որից 400.000 դրամը խնայվել է։ Հաջորդ տարիների համար անհամեմատ ավելի մեծ միջոցներ պետք է դնել,
Պատասխանատուների խոսքով փառատոնը նպատակ ունեն դարձնել շարունակական։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։ Տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Քննարկվել են հարաբերությունների երկկողմ և տարածաշրջանային օրակարգի հարցեր։ Վարչապետ Փաշինյանը բարձր է գնահատել Ղազախստանի նախագահի 2024 թվականի ապրիլին Հայաստան կատարած պաշտոնական այցի արդյունքները և ընդգծել այցի արդյունքներով Հայաստանի ու Ղազախստանի հարաբերություններում իհայտ եկած նոր դինամիկան։ Զրուցակիցներն ընդգծել են Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի պաշտոնական այցը Ղազախստանի Հանրապետություն, որը մեկնարկել է այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոչ մրցութային կարգով ապարանում մասնակցել է մարզային գավաթ լեռնային հեծանվա սպորտի 11-րդ մրցաշարին, այնուհետև մասնակցել մրցաշարի պարգևատրման արարողությանը։ Մրցաշարի հաղթողները ստացել են դրամական պարգևներ, մրցանակային ֆոնդը կազմել է 1.500.000 դրամ։ Մրցուղին եղել է շուրջ 40 կիլոմետր։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել ստեղծված մթնոլորտի համար և շնորհավորել ինչպես հաղթողներին, այնպես էլ մրցանակային տեղեր չզբաղեցրած հեծանվորդներին։ Հեծանիվով անցա ամբողջ երթուղին և պիտի ասեմ, որ նորովի բացահայտեցի ապարան խոշորացված համայնքը, որովհետև այս նրբությունն էլ կա, որ երբեմն մենք հաշվի չենք առնում հեծանվային երթը, սեփական երկիրը և ընդհանրապես այն տարածքը, որտեղ հեծանիվ ես վարում, նորովի բացահայտելու հնարավորություն է։ Եվ նաև պիտի ասեմ, որ ես առաջին անգամ էի լեռնային հեծանիվի ժանրում հեծանիվ վարում, և պիտի ասեմ, որ հենց արդեն վերադարձի ես մտածեցի, որ նաև այս ընթացքում մարզպետի, համայնքի ղեկավարի, Սիրողական հեծանվային սպորտի ֆեդերացիայի նախագահի հետ քննարկեցինք, որ պետք է այս երթուղին դարձնել հեծանվային երթուղի, և այո, նաև կառավարության աջակցությամբ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այս երթուղին, այսինքն մեծ բան չկա, բարդ բան չկա, և համայնքի մարզպետարանի կառավարության ֆեդերացիայի հետ մենք լեռնային հեծանվավազքի այս երթուղին, որը շատ բարդ երթուղ է, ժողովրդով որ այդ երթուղին չի անցել, ես ես նկարը տեսա, այս նկարը, ճշգրիտ նույն վիճակները կան, որովհետև տեղեր կան, որ մոտենում ես, ասում ես, ես դավադրություն է, ես ինչ տեկություն է, ես ինչ ճանապարհ է, բայց դա է սպորտը, դա է լեռնային հեծանվավազքը, և ես կարծում եմ, որ այո, կարող է դա նաև այս մրցաշարը, եթե մենք լավ աշխատենք իրար հետ, կարող է ապարան խոշորացված համայնքի, այսպես ասած, բրենդներից մեկը դառնա, ապարանը շատ բրենդներ ունի, բայց մի ավել բրենդը, առավել եւս առողջ ապրելակերպի հետ կապված, չի խանգարում։ Անցնող շաբաթ մեր երկիր էր այցելել Հունգարիայի ազգային ժողովի Հունգարիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Միհայ Բալայի գլխավորած պատվիրակությունը։ Հունգարացի խորհրդարանականներին ազգային ժողովում նախ հյուրընկալեցին Հայաստան-Հունգարիա բարեկամական խմբի անդամները։ Ռիփսիմե Գրիգորյանը կարևորեց հունգարական կողմի հրավերով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 1000 դպրոցականների Հունգարիայում ամառային ճամբարի մասնակցության մասին ծրագիրը։ Բարձր գնահատվեց նաև Հունգարիայի միջնորդությամբ 2021 թվականին իրականացված մեկ այլ հումանիտար աջակցություն, որի շնորհիվ Ադրբեջանը Հայաստանին փոխանցեց 5 հայ ռազմագերի։ Հանդիպման ընթացքում անդրադարձ կատարվեց նաև Հայաստանի արտաքին քաղաքականությանը, տարածաշրջանային անվտանգությանը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, խաղաղության օրակարգին ու խաղաղության խաչմերուկ նախագծին։ Ներկայացրել ենք Հայաստանի կառավարության ջանքերը տարածաշրջանում կայունության խաղաղության հաստատման ուղղությամբ, նաև մեր հարևանների հետ հարաբերությունների կարգավորման, Հայաստան-Ադրբեջան նորմալացման գործընթացը, նշել ենք մեր մտահոգությունները և նաև կարևորում ենք Հունգարիայի կողմից առաջարկված ներգրավումը և դրական ենք վերաբերում։ Մեզ համար Հարավային Կովկասը կարևոր տարածաշրջան է, ուզում ենք, որ այստեղ կայունություն հաստատվի։
Ungariai պատվիրակության հետ հանդիպեց նաև ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը, նա բարձր գնահատեց Հայաստանի և Հունգարիայի միջև հարաբերությունների ակտիվացումը, նշելով, որ դա հնարավորություն կտա զարգացնել համագործակցությունը տարբեր ոլորտներում։ Անդրադարձ կատարվեց նաև տարածաշրջանում տիրող իրավիճակին, կողմերը կարևորեցին Հարավային Կովկասում երկարատև գայունության ու խաղաղության հաստատումը։ Սարգիս Խանդանյանը խոսեց Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքման գործընթացի ու տարածաշրջանում խաղաղության հաստատման երաշխիքների մասին։ Քննարկումից դուրս չմնացին նաև Հայաստան-Եվրամիությունն ընդլայնվող համագործակցությանը և Եվրամիության երկրներ մուտքի արտոնագրերի ազատականացմանը վերաբերող հարցերը։ Հանձնաժողովի նախագահի հետ քննարկեցինք, թե ինչպես կարող ենք օգտակար լինել Հայաստանին եվրոինտեգրացիոն խնդիրներում։ Հունգարիան միշտ աջակցում է Հայաստանին եվրամիության հետ կապերը սերտացնելու հարցում։ Վառ օրինակ էր վիզաների ազատականացման գործընթացում մեր երկրի աջակցությունը։ Միհայ Բալան ընդգծեց նաև Եվրամիության հետ հարաբերությունների հաստատման գործընթացներում Հայաստանին աջակցելու հունգարական կողմի պատրաստակամությունը։ Հանդիպման մասնակիցները վերահաստատեցին, որ բոլոր մակարդակներում հարաբերությունների դինամիկ զարգացումը երկու երկրների առաջնահերթություններից է։ Հոկտեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինիին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Ֆրանսիա համագործակցության ներկայիս ընթացքին և ապագա ծրագրերին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության զինված ուժերում տեղի ունեցող բարեփոխումներին ու դրանց շրջանակում Ֆրանսիայի հետ համագործակցության ծրագրերին առնչվող հարցեր։ Ճանապարհը տանում է դեպի Տավուշ գյուղ, համանուն մարզի այս փոքր համայնքում, մայրաքաղաքի շուրջ 200 կիլոմետր հեռու, լուսավոր ու սպասված ծնունդը բոլորին է ուրախացրել։ Ով տեսնում ա, շատ ուրախ են, շատ լավ բարեմաղթանքներ են ասում։ Չգիտեմ, մեր տունն էլ լցվել ա երեխայի մանկան ճնչով, ոնց կարող ա տունը երեխա լինի ու այդ տունը վատ լինի, չգիտեմ։ Մեզ համար, իրանք հիմա մեզ համար ամեն ինչ են, ամեն ինչ, մեր հույսն են, մեր ուժն են, մեր ապրելու իմաստն են։ Մեր օրյա հերոս Վարուժան Սաղոմյանի ընտանիքում ենք, 44-օրյա պատերազմում որդուն կորցրած ծնողների կյանքը վերաիմաստավորվել է մանկան ճիչով։ Ընդ որում մեկի փոխարեն միանգամից երկուսն են, որդեգորույս ընտանիքի ապրելու նոր հույսն ու լույսը դարձել։ Վարուժանը որ էստեղ էր, էս տանը լռություն չկար, ինքը այնքան աշխուժ էր, շատ կյանքով լի տղա էր ինքը, էս տանը ոչ մի անգամ լռություն չի տիրել։ Մեր աղջիկները չեն թողում, որ լռություն տիրի մեր տանը հիմա, իրանք շարունակում են այդ աղմուկ աղաղակը, որի համար շատ ուրախ ենք մենք։ Հիմա իրանք նորից մեզ ապրեցնում են, մեզ հույս են տալի ապրելու։ Մենք նորից կարողացանք ոտքի կանգնենք, դիք կարողանանք ոտքի կանգնենք, որ հիմա էլ իրանց պահենք, մեծացնենք, դաստիարակենք այնպես, ինչպես դաստիարակել ենք մեր Վարուժանին, մեր մեծ տղային Հայկին։ Սաղումյանները ևս մեկ որդի ունեն 24-ամյա Հայկը, ու չնայած որդու և նորածինների միջև տարիքային մեծ տարբերությանը, համոզված են, ճիշտ որոշում են կայացրել։ Մի քիչ դժվարությամբ եկանք այդ մտքին, քանի որ չգիտեմ, Վարուժանը մեր փոքրն էր, ես չէի կարողանում համակերպվել այդ մտքի հետ, որ Վարուժանից հետո դեռ մենք կարող ենք էլի, հատկապես ես փոքր գրկեմ, բայց այնուամենայնիվ որոշեցինք դիմենք բժշկների օգնությանը։ 24 թվի հունվարին իմացանք, որ զույգ երեխաններ ենք ունենալու, բայց չգիտեինք աղջիկ են թե տղա են երեխաները, արդեն մարտին իմացանք, որ զույգ աղջիկներ ենք ունենալու։ Երկար ու դժվարին ճանապարհ անցնելուց առողջական և հոգեբանական մի շարք բարդ խնդիրներ հաղթահարելուց հետո ի վերջո Սաղումյանները հասան իրենց նպատակին, ոչ մի փուլում չհանձնվեցին ու այսօր արդեն պատերազմից 4 տարի անց, թեև որդու կորստի ցավը սրտում, բայց առաջին անգամ նորից ժպտում են, ապրում և ապրեցնում հերոս որդուն։ Մենք միշտ ասում ենք, եթե ես աղջիկ ունենամ, անունը կդնեմ Մարիա, դե քանի որ ունեցանք զույգ աղջիկներ, տրեցինք Մարիամ և Աննա, երկուսն է սուրբ անուններ են։ Աննան շատ նմանա Վարուժանին, ինքը բնավորությամբ, տեսքով, դիմագծերով, ինքը ամբողջովին Վարուժանին ա նման, իսկ Մարիամս նմանա մեծ եղբորը Հայկին,
վիրա պապային։ Աննա եւ Մարիա, աշխույժ եւ առողջ երկվորյակ այս փոքրիկները կմեծանան ու դեռ կհասցնեն ծանոթանալ եղբոր գործած ծխրանքներին, մինչ այդ ծնողներն են փաստում։ Իրենց աղջիկները որդուպես պետք է հայրենասեր մեծանան, սիրեն հայրենիքը այնպես, ինչպես վարուժանն էր սիրում, ու դեռ պատանեկան տարիքից երազում զինվոր դառնալու, զինվորական համազգեստ կրելու մասին։ Ինքը փոքրուց էր սիրում այդ համազգեստը, միշտ Վարին գալիս էր, ասում էր, «Մամ, շուտ արա համազգեստ ճարի, որ ես բանակի տոնին պետք է համազգեստ հագնեմ»։ Ասում էր, «Դե դեռ ժամանակ կա, վարուժան կվերցնենք, էլի»։ Բարեկամների ծանոթներ չէ, ասում էր, «Դու շուտ վերցրու, որ ուրիշները չտանեն»։ Չգիտեմ, զինվորական կյանքը իրեն դուր էր գալիս։ Անթադ գնում էր սահման, նույնիսկ կրակային էր գնում, շատ էր սիրում իր հայրենիքը։ Ինքը անգամ քառորյա պատերազմի ժամանակ զոհված տղաների համար ինքը իր սայթով բան էր, հետո եմ տեսել, որ գցել էր Ֆեյսբուքյան իր էջում էր գրառում նարել տղաների համար քառորյա պատերազմի, որ մենք ձեր պարտքը վերադարձնելու ենք, մենք բոլորս ձեզ պարտք ենք։ Այդ ող 4 տարեկան էր, էլի։ Ու ինքն իր պարտքը վերադարձրեց իր կյանքով։ Ինքն իր խոստումի տեր եղավ, իր պարտքը տվեց եւ հայրենիքին, եւ տղաներին խոստացածը։ Պատերազմի առաջին օրվանից Վարուժանը ռազմաճակատում էր։ Իր բաժին կռիվը մղեց ամենաթեժողություններում մինչեւ հոկտեմբերի 9-ը։ Պատերազմի առաջին օրն էլ հենց սահմանին ա եղել։ Դրանից առաջ ինքն ինձ զանգում էր միշտ, ասում էր, «Մամ, որ զանգես, անհասանելի լինեմ, կրակային ենք լինելու, չանհանգստանաս»։ Միչև վերջին օրն էլ մեզ ոչ մի բան չի ասում, նույնիսկ չէր ասում որտեղ են իրենք։ Կյանքը հանուն հայրենիքի չխնայած Վարուժան Սահումյանի բազմաթիվ երազանքներ անկատար մնացին, որոնց կրողն ու իկատարածողը նրա նորածին քույրերն են լինելու, համոզված են ծնողները, որոնք իրենց օրինակով նաև որդեգորույս մյուս ծնողներին են հորդորում, չերկնչել ոչ մի դժվարությունից ու առաջ շարժվել, իսկ այդ շարժիչ ուժը նոր ծնունդն է ընտանիքում։ Թող ունենան, չգիտեմ, սա ամենալավ բանն է։ Ինչքան շուտ են, քան լավ մեծանում են։ Տարիքներս անցնում է, մեծանում ենք, հետո կգա մի պա, որ կհասկանանք, կռիվ մնացել ենք մենակ։ Ամենաճիշտ որոշումը երեխա ունենալն է։ Մենք ոչ մեկս մեր երեխաներին չենք մոռանալու։ Այդ ցավն ամբողջ կյանքում մեզ հետ մենք տանելու ենք, բայց այն, որ կարողանանք ապրենք, որ այդ ցավն էլ կարողանանք տանենք։ Բոլոր ճանապարհներն էլ դժվար են լինում, բայց այն, որ վերջում գրկում ես փոքրիկիդ, այդ բոլոր դժվարությունները անցյալում ես համարում։ Անբացատրելի է, բարերով տենց ինչքան էլ սիրում, բարը ճարենք, ասենք մեկը, բդի մարդը զգա էդի, որ նոր հասկանա իմ հորդորը մնացած ծնողներին, ովքեր որ էլի սենց կորուստ են ունեցել, թող նորից ունենան։ Եթե տան մեջ երեխու ձեն ա լսվում, ամեն ինչ ասած է, էլի արդեն։ Սահումյանները ևս մեկ անկատար երազանք ունեն։ Աստծո կամքով ուզում են մոտ ապագայում մեկ որդի էլ ունենան։ Վրեժ պետք է անվանակոչեն։ Ճանապարհաշինական աշխատանքների մեկնարկին ամենից շատ քուչակցի կանայք էին սպասում։ Հարևան փողոցում գործն արդեն ավարտել են, հիմա վերջապես հերթն իրենցն է։ Ցեխի մեջով մինչև հետ են գալիս, արդեն երեխին ոդից գլուխ պետք է փոխես։ Մոտ 400 մետրանոց 10-րդ փողոցում նախ փափուկ գրունտը պետք է հեռացնեն, որտեղ պետք է լայնացնեն։ Ցանկապատն առաջ տված բնակիչների հետ լեզու գտնում են, ի վերջո բարեկարգ ճանապարհ ունենալը հենց նրանց երազանքներ։ Կատարելու ենք ավազակոպչային շերտի աշխատանքը, խճապատումն ենք կատարելու, բիտումապատում նոր 5 սանտիմետր մանրատիկ ասֆալտ։ Այն բոլոր ստանդարտներին համապատասխան աշխատանքներ է կատարվում։ Ճանապարհաշինությունը սուբվենցիոն ծրագրով է կառավարություն համայնք համատեղ ներդրմամբ 22 գյուղ ու քաղաք միավորող ապարանում ասֆալտապատման աշխատանքներն ամենածախսատարն են։ Բոլոր գյուղական վարչական տարածքներում արդեն ավարտվել են ասֆալտապատման աշխատանքները, որոնց մակերեսը 110,000 քառակուսի։ Քաղաքը ասֆալտապատումը դեռ չենք սկսել։ Ապարանի այս տարվա սուբվենցիոն ընդհանուր բյուջեն 4.6 միլիարդ դրամ է։ Ճանապարհաշինությունից բացի նախաձեռնել են Քասաղ գետի վրայով 2 կամրջի կառուցում, բազմաբնակարանների մուտքերի նորոգում։ Ցուրտ պայծենների ակռավների տունը բուն են դրել։ Շատ ահավոր է եղել։ Պատուհանները կոտրած է եղել։ Ընդհանուր 63 շքամուտք է նորոգվում, պատուհաններից բացի փոխում են նկուղների դռները, ծեփի տակ թաքցնում անկանոն անցկացրած հոսանքալարերը։
Աստիճան հարթակները բերում ենք լավ տեսքի, պրեսգրանիտ ենք։ Ճարավանդակն եմ հելեմ, փոքր։ Ճարավանդակները հիները հանվում է, թազեն տեղադրվում։ Մանկապարտեզաշինությունն էլ ապարանի ամենապահանջված սուբվենցիոն ծրագրային ուղություններից է։ Հիմա ընթացիկ երկուսը կառուցում են, եւս երկուսը ծրագրում, որպես բարձր լեռնային անհրաժեշտ փողի մեծ մասը տալիս է կառավարությունը։ Մանկապարտեզների մասով 30% ամենքի ներդրումն է, եթե մենակ ամենքի բյուջեով պետք է արվեր, ուրեմն կեսն էր արվելու, քանի որ ամենքի բյուջեն պետք է թույլ տա։ Այսինքն զուգահեռությունը շատ լավ բան է, որ ամենքի կողքին պետությունը կանգնած է, որ բյուջեն կրկնապատկենք։ Ապարանի ամենամեծ Արագած գյուղում անհամբեր սպասում են իրենց մանկապարտեզի նոր շենքի շինարարության ավարտին։ Փոքրիկների խաղաղքունն ու նախադպրոցական կրթությունը դեռևս ապահովում են նախորդ դարում որպես դպրոց կառուցած, հետո 2000-ականներին մանկապարտեզ դարձած շենքում։ Երեխաների համար փորձել ենք առավելագույնը անել մեր այս պայմաններում, որ երեխաները սիրով հաճախեն մանկապարտեզ, չխանգարի էս ամեն ինչը մեր աշխատանքներին, սակայն գիտենք, որ հիմիկվա երեխաների պահանջները մի քիչ այլ են։ Նոր պահանջներին համապատասխան շենքի շինարարությունը շարունակելու համար կառավարությունը անհրաժեշտ փողի հերթական մասը փոխանցել է։ Նոր մանկապարտեզը Արագածի ու Հարակից բնակավայրերի 120 երեխայի համար է։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ ամերիկյան առաջադեմ հակահրթիռային համակարգի հետ միասին զորք կուղարկի Իսրայել։ Նման որոշման նպատակն է ուժեղացնել երկրի հակաօդային պաշտպանությունը Իրանի կողմից հրթիռային հարձակումներից հետո։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն ընդգծել է, որ այս քայլը կոչված է պաշտպանելու Իսրայելը։ Իրանի արտգործնախարար Աբաս Արաղջին նախազգուշացրել է, որ Միացյալ Նահանգները վտանգի տակ է դնում իր զինվորականների կյանքը նրանց տեղափոխելով Իսրայել։ Թեև մենք վերջին օրերին հսկայական ջանքեր են գործադրել մեր տարածաշրջանում համապարփակ պատերազմը զսպելու համար, ես հստակ ասում եմ, որ սահմանափակումներ չունենք մեր ժողովրդին ու մեր շահերը պաշտպանելու հարցում, գրել է Արաղջին X-ի իր էջում։ 4 իսրայելցի զինվոր է զոհվել, ավելի քան 60 մարդ վիրավորվել Իսրայելի հյուսիսում գտնվող ռազմաբազային անօթաչու թռչող սարքի հարվածի հետևանքով։ Պաշտպանության բանակի տվյալով 7 զինծառայող ծանր վնասվածքներ են ստացել Հայֆայից հարավ գտնվող բազայի վրա հարձակման հետևանքով, հարձակման պատասխանատվությունը ստանձնել է լիբանանյան Հեզբոլահը։ Իսրայելի բանակը հայտարարել է, որ Հեզբոլահի ենթակառուցվածքները քանդելու նպատակով շարունակում է գործել լիբանանի հարավում։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտն էլ հայտարարել է, որ Հեզբոլահի արտիկներին թույլ չեն տա վերադառնալ Լիբանանի հարավային սահմանամերձ գյուղեր, որոնք նրանք վերածել են ստորգետնյա ռազմական պահեսների։ Ես բոլոր մակարդակներում Իսրայելի պաշտպանության բանակին հանձնարարել եմ ապահովել այդ վայրերի ոչնչացումը։ Դա կարևոր է Իսրայելի հյուսիսային շրջանների բնակիչների անվտանգության ապահովման համար, հայտարարել է Գալանտը Իսրայել-Լիբանան սահմանից։ Իսրայելը պնդում է, որ Հեզբոլահն ունի լայնածավալ թունելային ցանց հատկապես հարավային Լիբանանում։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ 3 Լիբանանի հարավում գործող զորքերը մոտ 7 մետր խորության վրա հայտնաբերել են ստորգետնյա համալիր։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կոչ արել Մակին տարհանել իր խաղաղապահ ուժերը Լիբանանի այն շրջաններից, որտեղ ռազմական գործողություններ են ծավալվում։ Նրա խոսքով Մակի խաղաղապահ ուժերը հեշտությամբ կարող են հայտնվել Հեզբոլայի թիրախում։ Մի քանի օր առաջ 5 խաղաղապահ վիրավորվել էր 3 առանձին միջադեպերի հետևանքով։ Օրեր առաջ Իսրայելը թիրախավորել է Լիբանանի հարավում գտնվող խաղաղապահների կենտրոնակայանը։ Մակի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ նման հարձակումները կարող են դիտարկվել որպես ռազմական հանցագործություն։ Անտոնիո Գուտերեշը կոչ արել բոլոր կողմերին ներառյալ Իսրայելի պաշտպանության բանակին զերծ մնալ ցանկացած գործողությունից, որը վտանգի է ենթարկում Մակի խաղաղապահներին։ Գուտերեշը շեշտել է, որ Լիբանանում խաղաղապահ առաքելությունն իր մանդատը ստանձնել է Մակի անվտանգության խորհրդի կողմից։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Կողմերը քննարկել են տարածաշրջանում վերջին զարգացումները, մասնավորապես Լիբանանի հարավում ճգնաժամի սրման հետ կապված հարցեր։ Փեզեշկյանը շեշտել է, որ Իրանը պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղված ցանկացած առաջարկի։ Նա Մակրոնին կոչ արել եվրոպական երկրների ղեկավարների հետ շարունակել ջանքերը, Իսրայելին ստիպելու դադարեցնել ցեղասպանությունն ու հանցագործությունները Գազայում և Լիբանանում։ Փեզեշկյանը նաև դրական է գնահատել Ֆրանսիայի կառավարության վերջին հայտարարությունները Իսրայելի գործողությունների դատապարտման և զենքի մատակարարման դադարեցման վերաբերյալ։
Իրանի արտգործնախարար Աբաս Արաղչին մեկնել է Իրաք, որտեղ հանդիպել է այդ երկրի բարձրագույն ղեկավարության հետ։ Կողմերը քննարկել են Գազայում, Լիբանանում իրադրությունը։ Արաղչին ընդգծել է, որ տարածաշրջանը վտանգավոր իրադրությունում և Գազայի ու Լիբանանի դեմ գործողությունները կանխելու համար տարածաշրջանի երկրները պետք է կրկնապատկեն ջանքերը։ Նա նշել է, որ այլ երկրների դեմ Իսրայելի շարունակական սպառնալիքները վտանգում են տարածաշրջանային խաղաղությունն ու անվտանգությունը, հավելելով, որ տարածաշրջանի բոլոր երկրները պատասխանատվություն են կրում լայնամասշտաբ պատերազմի պարտադրումը կանխելու հարցում։ Իրաքյան կողմը վերահաստատել է Գազային, Լիբանանին աջակցությունը և ընդգծել պատերազմի դադարեցման անհրաժեշտությունը։ Իրաքի արտգործնախարարի հետ մամուլի ասուլիսի ժամանակ Իրանի արտգործնախարարը հայտարարել է, որ Թեհրանը պատերազմի չի ձգտում, պատերազմ չի ցանկանում։ Մենք պատերազմից չենք վախենում, պատրաստ ենք և պատերազմի, և խաղաղության։ Ուրախ եմ, որ լսեցի Իրաքի արտգործնախարարի վճռական դիրքորոշումն առայն, որ թույլ չեն տա, որ իրենց երկրի օթային տարածքն օգտագործվի ընդդեմ Իրանի կամ որևէ այլ երկրի։ Սա այն բարեկամական ու եղբայրական դիրքորոշումն է, որն ակնկալում էին Իրաքի կառավարությունից, հայտարարել է Արաղչին։ Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի դաշինքը շարունակում է զարգանալ։ Փենյանը ոչ միայն զենք է փոխանցում, այլ նաև մարտիկ է ուղարկում Ռուսաստան։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին, ընդգծելով, որ նման պայմաններում Ուկրաինայի հարաբերություններն արևմտյան գործընկերների հետ նույնպես պետք է զարգացնել։ Նրա խոսքով արևմուտքը պետք է ուժեղացնի ճնշումը ագրեսորի նկատմամբ։ Ավելին, ըստ Ուկրաինայի նախագահի, պետք է աշխատել այլ ավելի լայնամասշտաբ պատերազմ կանխելու ուղղությամբ։ Իսկական խաղաղության կարելի է հասնել միայն ուժով։ Հաջորդ շաբաթը նվիրված կլինի գործընկերների հետ ակտիվ աշխատանքին նման ուժ ստեղծելու, իսկական խաղաղություն կառուցելու համար, հավելել է Զելենսկին։ Սլավա Ուկրաին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը շնորհավորել է աշխարհում միջուկային զինանոցների կրճատման դեմ պայքարող ճապոնական Նիհոն Հիդանկյո շարժմանը խաղաղության Նոբելյան մրցանակ ստանալու կապակցությամբ։ Ուղերձում Բայդենը պատրաստակամություն է հայտնել առանց նախապայմանների միջուկային զենքի շուրջ բանակցել Ռուսաստանի, Չինաստանի և Հյուսիսային Կորեայի հետ։ Միացյալ Նահանգները պատրաստ է բանակցություններ վարել նվազեցնելու միջուկային սպառնալիքը, ոչ մեր երկրներին, ոչ էլ ամբողջ աշխարհին ձեռնտու չէ դանդաղեցնել միջուկային զինանոցների կրճատումը, ասված է ուղերձում։ Արցախից տեղահանված Վալերին այդպես էլ չցանկացավ հարցազրույց տալ Կապանում բնակվելու և նոր աշխատանքի մասին։ Նախկին բռնցքամարտիկը Հայաստանում կայացած առաջնություններից մեկում երրորդ տեղն է զբաղեցրել։ 2 տարի է, ինչ սպորտը թողել է։ Հեռախոսի մեջ պահպանված լուսանկարները հիշողություն են մնացել Արցախի ու երբեմնի մարզական կյանքի մասին։ 18-ամյա պատանին սոցիալական ծրագրերից մեկի շրջանակում այժմ վարսավիր է աշխատում Կապանում գործող վարսավիրանոցներից մեկում, իսկ մինչ այդ նախ սովորել է։ Արդեն 2 ամիս կլինի, որ Վալերի մեր մոտ է, ծրագրից արդեն մի ամիսա օգտվում ենք, 2 ամիսա իր վրա արդեն աշխատում ենք, որպեսզի կարողանանք հասնել ժամանակի հետ քայլել։ Մարդիկ կան, որոնք ամիս, ամսու կես, 20-25 օր տարական մինիմալ գիտելիքները հասնում են, սովորեն, իսկ մնացածը ձեր աշխատանքի վրա, թե դուք ինչքան շատ կաշխատեք, այդ ժամանակ դուք ավելի շուտ կգնեք հունի մեջ կամ ձեր ձեռքը ավելի շուտ կբացվի։ Գործատու Ռազմիկ Դավթյանն ասում է, ծրագիրն այնքան էլ եկամտաբեր չէ իր համար, բայց մեծ սիրով է համաձայնել մասնակցել, քանի որ Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին օգնելու ցանկությունը մեծ է։ Ուղղակի պետք է նենց տնորինել, նենց օգտագործել, նենց բաշխել այդ ամեն ինչը, որպեսզի կարողանաս դու ամսվավերջում ինչ-որ մի փոքրիկ եկամուտ մնա քեզ։ Մեր մոտ Ղարաբաղից այցելող նաև ահագին հաճախորդներ ունենք, ծանոթացել են Վալերիի հետ, շատ գոհ են։ Միջև հիմա էլ գալիս են և Վալերիին են հարցնում։ Ես Կապան եմ տեղափոխվել մոտավորապես 4 ամիս առաջ, արդեն մի 3 ամիս է աշխատում եմ այստեղ։ Ասկերյանից տեղահանված Արամի ընտանիքը հաստատվել է Երևանում, ինքն էլ 2 տարով գործողվել Կապան։ Տեղահանվածների սոցիալական ծրագրով Մունք տեխնոդպրոցում նախ վերապատրաստում է անցել Տաշիր քաղաքում, հիմա արդեն ինքն է կրթում։ Ուջի վերթվանել շատ եմ սիրել IT ոլորտը, հետաքրքրված մնալ IT ոլորտով, այնուհետև վերգիրացալ մեր տեխնոդպրոցի այդ աշխատատեղի մասին, միանգամից որոշվում է պետք է տեղափոխվեմ Կապան, դե Կապանն էլ շատ ավելի ծքալ է, ստի ասած, շատ լավ տեղ է Կապանը, ինքը շատ է նման մեր Արցախին։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղի փոքրիկ լսարաններից մեկում արցախցի Սվետլաննայի հետ անվճար IT ծրագրեր են դասավանդում ցանկացողների համար, չափածվա մի քանի օրերին էլ սահմանամերձ Դավիթբեկ ու Եղվարդ գնում։ Եվ որպեսզի երեխաները կարողանան ստանալ ամենալավ ու որակյալ կրթությունը, դրա հետ միասին մնան, շենացնեն և բնակվեն իրենց գյուղերում,
որպեսզի դեր հետապնդում է այն նպատակը, որպեսզի գյուղը չդատարկվի։ Ընդհանուր միասին Սյունիքի շրջանում ունենք 70-ից 75 կայքի աշակերտներ, սա ներ արդեն։ Այս պահին Մունքի համար ճգնաժամային շրջան է, ֆինանսական ու այդ սոցիալական ծրագիրը օգնում է նոր թիմակիցներ ձեռք բերել, նոր աշխատողներ ու հենց արցախցիներին նոր հնարավորություններ տալ։ Այս պահին տեղանունից հետո Մունքի թիմին միացել են Արցախից մեր աշակերտներից եւ տարբեր տեղերից, ովքեր ցանկացել են շարունակել այս հայրենանվեր գործը։ Միասնական սոցիալական ծառայության կապանի տարածքային կենտրոնում նշում են, գործատուների հետ 6 ամսով աշխատանքային պայմանագիր են կնքում, որից հետո արդեն գործատուն է որոշում կշարունակի թե ոչ։ 2023 թվականին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար կարճաժամկետ ուսուցման դասընթացների կազմակերպման եւ աշխատանքային փորձ ձեռք բերելու համար աջակցության տրամադրման ծրագրի շրջանակներում 2024 թվականին միասնական սոցիալական ծառայության կապանի տարածքային կենտրոնում որպես գործազուրկ հաշվառված մեր հայրենակիցներից 21 քաղաքացի տեղավորվել է աշխատանքի 3 ամսվա կտրվածքով։ Պետությունը տվյալ գործատուին փոխանցում է 165,000 դրամ ներառյալ տվյալ շահառուի պետական հարկերը։ Իսկ մյուս երամսյակի ընթացքում տրամադրվում է մինչև 50,000 դրամի չափով աջակցություն միայն պետական հարկերի չափով։ Ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սեպտեմբերի տվյալների, միասնական սոցիալական ծառայություններում ծրագրերի մեկնարկիցի վեր Հայաստանում աշխատանք փնտրող տեղահանվածները 8756-ն են, գործազուրկի կարգավիճակ է ստացել ընդամենը 3917-ը, գործատուների մոտ ուղղորդվել եւ աշխատանքի է տեղավորվել ավելի քան 4000-ը։